Չաման պատրաստելու համար մեզ ինչ ա պետք։ Հիմնական բաղադրիչները. ունենք այստեղ չաման 100 գրամ, 100 գրամ ունենք սխտորի փոշի, 50 գրամ ունենք աջիկա, ունենք 30 գրամ գրիլ մաուս։ Հիմա համեմունքները կլցնենք ամանի մեջ։ Մենք ունենք այստեղ 1 լիտր ջուր և 1 լիտր էլ կլցնենք։ Ընդհանուր ունենք 2 լիտր ջուր։ Հիմա խառնում ենք համեմունքները լավ։ Շատ լավ է, խառնեցինք համեմունքները։ Ոնց որ սովորացրել եմ, լցնում ենք ջրի մեջ։ Կես ժամից համեմունքները կլուծվեն ջրի հետ և կխառնենք մենք։ Չամանը շատ լավ բացվել է, հիմա կխառնենք չամանը։ Ընթացքում ինքը ավելի կպնդանա։ Չամանը շատ լավ արդեն լուծվել է, ահա։ Հիմա քարաճիկը կտեղափոխենք չամանի մեջ։ Քարաճիկները հələ ոնց են չորացել, հələ չորությունը։ Խշխշոց է։ Սենց քարաճիկ մենակ մենք ենք չորացրել։ Հիմա տեղափոխում ենք չամանի մեջ։ Քարաճիկները 5 օր կպահենք չամանի մեջ և կհանենք, կթաթախենք միասին։